Եթե այն վերեն հետ կոքա այսան, իսկ անմիջապես գոմախպը խնդրեմ, ում տանը քով է, այն է գերը, այսին մեր ավրելակերվի ձևն է, ես ինչ սեմ, ես իմ կեղացուս հետ գեշուլավելնալուն համար, թող օրենքը գեշուլավելի, օրենք կա այսօր համար, մաքրության համար պայքարող կա, ձեռնարկի ամեն ինչ, որպեսզի այսպիսի կեղդոդություն չլինի, իսկ անմիջապես մեր գյուղի մեջ մենք կսենչանք, երեխեք կսենչան այսօթը, այսօր վիճակը, տարին 12 ամիս էսիկ է, դեղ խնդրեմ, ճամփան, ասֆալտի փոխարեն սալոն մելացած. Նա չի կան անձակ չեն պասում եմ համար։